տալու ցավն է տանը։ Ուղղակի ձեր ընկերոջն են սխալ տեղը բան ասե, բայց դե ընդհանուր առմամբ իրանք ով են, որ ինձ գան ասեն, ապե, տենց բաներ պիտի չանես, բայց եթե հնարավորություն կա, ընկեր ջան, ասենք ապրելու, ինչի համար չապրեմ, որ, հա, ախպերներ։ Եթե իրանք իրանց սխալը զգացին ու ներողություն խնդրեցին, պետք չի բան անել։ Եթե չէ, արդեն դու գիտես ոնց քո սրտը բան։ Դե դա ընկերներ, ես էլ ձեր կարիքը զգացել եմ, դրա համար էլ ձեզի կանչել եմ, որ իմ կողքը լինեք, ախպերներ։ Դե գնացինք։ Այդ ախպոր առակների վրա դժգոհություններ են եղել։ Այստեղ հարց է ծագում։ Կան էս մեկը, որ մեր Արամ ախպորը պետք է ասի։ Մեզ պարզ չէ, որ եթե այդ մեկը չեղներ, ստեղ կանգնած չենք եղել։ Հետո, ձեր Արամ ախպերը գիտե, որ ստեղ նեղ կյանք է, ու ստեղ զինվորությունից բռնես սիգարետ ու փող հավաք է, որ ինչ։ Պես ավելի ճիշտ չէր կարա լիներ մի հատ ինձի հարցնեիք, ինչի համար եմ այդպես բան անում։ Կարող է դրա անհրաժեշտությունը իրոք կա, ընկեր ջան, որ մարդկաց կանգնեցրել եմ ու իրանցից, ասենք, խնդրանքի կարգով բան եմ ուզում։ Չէ՞ որ պետքի համար եմ ուզել։ Հա, պես անհրաժեշտ էր, կայր ինձ էի։ Ապա դու քեզ այնց հեռու ես պահում, որ ընդհանրապես ցանկություն չկա քեզ ոչ ասելու, ոչ էլ քո հետ շփվելու, Մելո։ Մենք մեզ հեռու չենք պահել։ Դու ես անընդհատ մեզանից առանձնանում։ Շարվում ենք, չկաս, պարապմունքներին չկաս։ Հա, հասկանում ենք, որ կարում ես չմասնակցես, բայց դե մեկ-մեկ է զուտ մեր հետ շփվելու համար կարաս գաս։ Ապա ես այն տղեն չէի, որ իմ հետ այտենց վարվեիք։ Դրա համար հիմա ձեր սաղ արածների ու ինձ խփելու համար դուք պիտի հիմա պատասխան տաք ինձ։ Դա թույլ ես տվել, խփել ենք, այ քեզի բան։ Ոնց թույլ ես տվել։ Բանք եկել է։ Մելո, բանք։ Արամ, հերիք չէ սխալ բաներ կենես, մի հատ մեր ընկերների դες կանչով ստեղ մարդիկ են։ Ինչ սխալ եմ արել որ։ Օրինակ փող կամ սիգարետ ուզելը, խոսքը դոր մասին է։ Դե դրա անհրաժեշտությունը կար, չէ՞ Մինաս, որ տենց եմ արել։ Դու որ ընկերներից փող կուզես, կշարես, նոր կուզես։ Ա, բայց նրանք ինձ ինչ են երախտի։ Նրանք ուղղակի վաշտի տղեկ են։ Մանավանդ որ վաշտի տղեկ են, չպիտի դայնով։ Դե Մինաս ջան, որ բաշարում է, ինչի չանի որ։ Տղեկ, այս զորամասի մեջ ըզնից շատ հեչ մարդ հեչ մարդ չի պաշարի։ Ես որպես չեմ հարստա, հեչ մարդ չպիտի հարստա։ Ժամադարվեք կալ գնա, Երևանում վնաս ու վտանգնա, վտանգնա, Երևանում վնաս ու վտանգնա։